պաշտոնյա եմ դարձել եւ էկոնոմով գնում եմ Փարիզ գործուղման։ 18-ից հետո տենց մեր ժողովուրդը մի քիչ դժվար էր պատկերացնում, ոնց կարող է նախարարը էկոնոմով թռնի, տենց հավանական չի։ Եւ նստած եմ, պատրաստում ենք թռիչքի, մի մարդ եկավ, ասեց՝ նախարար ջան, ոնց կլինի, ես բիզնես եմ նստած, դու էկոնոմ։ Ասում եմ՝ նորմալ է։ Ասում է՝ չէ, նորմալ չի։ Արի գնա դու իմ տեղը բիզնես նստի, ես գամ էկոնոմ։ Ասում եմ՝ չէ, նորմալ է, դուք գնացեք նստեք բիզնեսը։ Ասում է՝ չէ։ Ասում եմ՝ դե չէ, արի իմ կողքը նստի։ Ու ես չեմ ճանաչում այդ մարդուն։ Ասում եմ՝ արի կողքս նստի, երկու տեղ ազատ էր այդ պահին։ Եկավ նստեց, սկսեց բողոքել, ասում է՝ իմ վրա կլաուզաներ են անում, ոստիկանությունն էլ հետևից է անկած, ասում եմ՝ եղբայր, ոնց կլինի հեղափոխությունից հետո տենց արդարադատություն լինի, տենց իրավապահներ լինեն, դա բացառված է։ Ասեց՝ չէ, բացառված չի։ Ասացի՝ հետ եմ վերադառնում, մինչև այդ պատմեց ինչ օբյեկտներ ունի եւ բան, բայց ես չեմ ճանաչում, օբյեկտներն էլ չգիտեմ ումն է։ Ասի՝ վերադառնում եմ, գալիս եմ քո էս օբյեկտ, ասեց՝ չես գա։ Ասում եմ՝ չեմ գա։ Ասում է՝ չես գալու։ Ասի՝ օքեյ։ Ես էլ որ ինքնաթիռ եմ նստում, այդ խոսակցությունը ավարտեց, նստելուց արդեն քնում եմ մեջը ինքնաթիռի, աչքս կպավ, ձեռիս խփեց, ասեց՝ ես գնամ բիզնես նստեմ, ասի՝ համեցեք։ Գնաց, հետ եմ եկել արդեն Երևան, Facebook-ն ա բացած, սենց newsfeed-ով, մեկ էլ տեսնում եմ այդ մարդն։ Հիմա չեմ ասի այդ մարդը ով ա, քրեական հեղինակություն։ Կարդում եմ անունը, ասում եմ՝ ոնց էս ինքն էր, կանչում եմ, կանչել եմ ընկերոջս, ասում եմ՝ էս ով ա, ասում է՝ էս ինչ մարդն ա, ինձ ուզում էր լավություն աներ։ Բայց գնացիք օբյեկտ, թե չգնացիք։ Չէ, չգնացի։